Խաղաց լոթեր, գուշակիր խաղակարտի գույնն ու կրկնապատկիր շահումը։ Բարև ձեզ, 24-ի ուղիղ եթերում ենք եւ ներքաղաքական զարգացումներից այսօր խոսելու ենք երկու բանախոսների հետ, քննարկում եմ մեր ստուդիայում այսօր քաղաքագետների հետ Հայկ Խալացյան, Արմեն Վարդանյան։ Պարոնակ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Ամենաիցից սկսենք, հա, վարչապետի քաղաքական, այսպես բարձր նիշ ունեցող օրակարգը ամենայն դեպս դա է, այն շարունակվում է, բայց այնքան բուրն են իրադարձությունները զարգանում, որ արդեն ներքաղաքական օրակարգ են ձևավորել, ոչ միայն այցը, ոչ միայն այցի արժեքը, այլ նաև այնտեղ ընչած վարչապետի մի շարք առանցքային հայտարարություններ, կապված թե ներքաղաքական, թե արտաքին և թե հոգևոր սեգմենտի հետ, եկեղեցու հետ։ Ընդհանուր առմամբ ձեր տպավորությունը այս այցից համենամեծը։ Կարծում եմ դեռևս վաղ է վերջնական եզրակացություն անել, որովհետև այս դեռևս շարունակվում է, բայց առաջին 2-3 օրվա, այսպես, հանդիպումները նորմալ հանդիպումներ էին, տպավորիչ էին ինչ-որտեղ, որովհետև Grand Park-ում տեղ ունեցավ շատ մեծ զիլ հավաք եւ նաեւ Los Angeles-ի համայնքային ղեկավարության, Կալիֆոռնիայի փոխնահանգապետի հետ հանդիպումները ցույց են տալիս, որ որոշակի հաջողություններ այնուամենայնիվ այս այցը գրանցել է։ Ես մի քիչ համաձայն չեմ, որովհետև տպավորություն է, որ ոնց ասեմ, ավելի ներքաղաքական եւ հայկական համայնքի հետ հանդիպումներ, երբ որ երկրի ղեկավարը մեկնում այնպիսի երկրի, ինչպես են Ամերիկայի Միացյալ Նահանգները, դու միշտ ակնկալում ես, որ լուրջ բանակցություն են գնում ամերիկյան կողմի հետ։ Ցավոք մենք տեսնում ենք, որ այդպիսի լուրջ հանդիպումներ չկա։ Ես չեմ գտնում, որ Կալիֆոռնիայի նահանգապետի հետ հանդիպումը կամ Լոս Անջելեսի քաղաքային իշխանության հետ հանդիպումը դա, ու կարելի ասել, գլխավոր նպատակն է մեր վարչապետի այցի այնտեղ։ Ցավոք սա դին չստացվեց, հիմա շատ հետաքրքիր է, ինչ պատճառով չստացվում։ Օրակարգ չունենք Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ բանակցելու, Վաշինգտոնի հետ խնդիրներ ունենք, ինչու բացասիրիչան Պաշտոնյաններ ամերիկյան չեն հանդիպում մեր վարչապետի հետ։ Կամ ընդհանրապես մեր իշխանության ներկայացուցիչների հետ, որտեղ իշենք մի քանի այցեր են եղել, Արադ Միրզոյանի այցը, մինչև այդ մեր ազգային համատարմության խորհրդի քարտուղարի այցը, իմ ազգային խոսենք սոլիդ չէր։ Սա աշխատանքային այց էր, ընդհանրապես պետական կամ պաշտոնական այց չէր, որպեսզի այդ շրջանակներում հանդիպումներ տեղի ունենային ամերիկյան իսթեբլիշմենթի հետ, սա ավելի շատ այց էր ՄԱԿ, եւ այդ այցի շրջանակներում նաեւ հանդիպումներ Կալիֆոռնիայի հայամանքի, Նյու Յորքի հայամանքի ներկայացուցիչների հետ և նաև Կալիֆոռնիայի իշխանությունների հետ։ Իհարկե որոշ չափով համաձայն եմ, որ ընդհանուր օրակարգ չունենք ամերիկյան իշխանության հետ, բայց կոնկրետ այս այցի պայմաններում ակնկալել հանդիպում ԱՄՆ բարձրագույն ղեկավարության հետ միամտություն կներ այս օրերին։ Իսկ կներեք, երբ պետք է ակնկալել։ Մի առանձին հանդիպում պետք է։ Քանի տարի անց պետք է գործող իշխանությունը ակնկալի բարձրագույն, այսպես, կարգ աստիճան հանդիպում։ Ցավոք, մենք ընդհանուր այսպես օրակարգ չունենք եւ ԱՄՆ-ի համար մեծ կարեւորություն չունենք։ Տեսեք, ԱՄՆ-ն ուշադրություն է դարձնում երկրների հետ, որ ոնց հետ ունի ռազմավարական շահեր եւ այդ երկրները իրենցից ինչ-որ բան են ներկայացնում ԱՄՆ-ի համար։ Այս օրերին մենք տեսնում ենք, թե ովքեր են ԱՄՆ-ի նախագահի պատվավոր, այսպես, հյուրերը, դա Ուկրաինայի նախագահն է, Հնդկաստանի նախագահը, վարչապետը եւ այսպես։ Ցավոք, մենք էլ ենք շեշտում, ոչինչ չունենք առաջարկելու այս պայն ամնեին։ Իսկ ով պետք է ըստ էության օրակարգ ձևավորի, ով պետք է փաթեց ձևավորի ու գնա ներկայանա, չգիտեմ, խնդրի, համոզի, բացատրի, անուղակի ազդի իշխանությունները, հիպատոսը, դեսպանը, ով։ Ես ինձ կարծում արտաքին գործերի նախարարության դա գործիք է։ Նա չի կարող քաղաքական իշխանության փոխարեն որոշի ինչ ենք մենք առաջարկելու, ինչի շուրջ ենք մենք բանակցելու, համագործակցելու Վաշինգտոնի հետ։ Դա մարդ իսկ մետ առաջատին Փաշինյանը իր թիմը պետք է, վարչապետը պետք է որոշի, ինչի շուրջ մենք կարող ենք բանակցենք, եւ ապա հրաման գնա, ԱԳՆ-ին, ապա դա այդ նախապատասխան աշխատանքը տանել այդ հանդիպումների եւ մյուս հարցերի։ Իդեպ կարդացել եք մամուլի այն հատվածը, որ Փաշինյանը այնքան էլ գող չի այս այցից եւ ըստ էության Հայաստան վերադառնալուց հետո Սևան Պերեն կուտակված ԱՄՆ-ում Հայաստանի դեսպանի եւ պատոսի գալ։
Չեմ կարծում, թե դա լուրջ է, որովհետև այցի օրակարգը նախապես Չէ, թվեր էին այնտեղ հնչեցվում, որ պետք է մենք Grand Park-ում 30-ից 35,000 մարդ լիներ, 53 ավելի քան 50 կոնգրեսական պիտի մասնակցեր, միայն մեկ ադամ չի մասնակցել։ Չորս կոնկրետ հստակ փաստեր էին բերել։ Այս մասնակցած իհարկե վերջին Ատյանի ճշմարտությունը չէ, բայց չգիտեմ կոնգրեսմենների մասով, սենատորների մասով ինչ գտի, ինչ էր նախատեսված։ Grand Park-ի հանդիպման մասով ես ԱՄՆ-ից տեղեկատվություն ստացա, որ եթե հանդիպումը կայանար Գլենդելում, այլ ոչ թե Լոս Անջելեսում, ավելի բազմահավաք այսպես միտինգ կներ, հանրավակ կներ, բացի այդ բավականին շոկ եղանակ է եղել 35-ից 38 աստիճան եւ 4 տեղական հայկական հեռուստաընկերություն ուղեթերով հեռարձակել է այդ հավաքը եւ շատերը նախատրել են տանից սուղակի հետեւեն իրադարձություններին եւ չեն գնացել Grand Park եւ բայց ընդհանուր առմամբ ես դրան շատ մեծ ուշադրություն չէի դարձնի, սա տեղական նախընտրական հանրահավաք չէ, որ ուշադրություն դարձվի մասնակիցների, հանրահավաքի մասնակիցների քանակին։ Միգուցե Նիկոլ Փաշինյանը իր մեջ որոշակի դժգոհություններ ունենա, բայց իմ համար դա ուղղակի ցույց տվեց, լավ է ազդեցիկ։ Ես ուրիշ բան կարող եմ ասել։ Կարծես թեման ավարտել եմ։ Ես համաձայն եմ, որ ես մի քիչ այդքան էլ չեմ վստահում հայկական մամուլի տենց գրածներին, բայց դա ուրիշ խնդիր կա, որ ելեմ ասում կապված հենց Նիկոլ Փաշինյանն հետ, ընդհանրապես այնպես է ստացել, որ մեր ամենամտերիմ ընկերները դա դեմոկրատ կոնգրեսականներն են։ Եվ դուք նշեցիք Ադամ Շիֆին, բայց բոլորս գիտեն նրա վերաբերմունքը ԱՄՆ-ի նախագահին, եւ դա էլ է խնդիրը ինձի, բայց ելեմ ասում, ես դա արդեն չեմ կապի, դա օբյեկտիվ խնդիր է, որ այնպես է ստացել, որ դեմոկրատ կոնգրեսականները սենց մեղմասած ատում են Տրամպին եւ արդեն տեսանք ինչ գործընթաց է սկսել կոնգրեսը, եւ այդ բանակն երբ դու ընկերությունս ամ դեմոկրատներ մի քիչ միամիտ կլինի սпасել գործադիր իշխանությունը, հասկանում եմ, գործադիր իշխանությունը քեզ ավելի լավ կսկսի վերաբերվել։ Շատ լավ, Փաշինյանը Լոս Անջելեսում ասորիսի ժամանակ պատասխանելով Վանեցյան, հա, Վանեցյանի հրաժարականի տեքստի հետ կապված հարցին պատասխանեց, որ այդ հայտարարությամբ Վանեցյանի ուսադիրները նետեց ուրեմն աղբամանը, որինց հետո միանգամից հնչեց նաև Վանեցյանի պատասխանը, որ Փաշինյանը խոսում է բաներից, որից քիչ է հասկանում, եւ պատմությունը ու ժամանակը ըստ էության ցույց կտա, թե ով կամ ինչը կհայտնվի պատմության աղբամանը։ Այս փոխհարաբերությունը տարբեր շրջանակներ դիտարկում են որպես նույնիսկ ազգային պետական անվտանգությանը սպառնացող միտում, եթե սա ավելի խորանա ու ավելի սրվի։ Մի կողմում պետության գլուխն է, մյուս կողմում ստեղծյալ այդ ժամանակահատվածում պետության ամենաիրազեկ դեմքը, համեցեք։ Ես համաձայն եմ այդ դիտարկումների հետ, ընդհանրապես շատ սխալ է, որ Նիկոլ Փաշինյանը եւ դրանից հետո նաեւ Արթուր Վանեցյանը սրեցին իրավիճակը, պետք է հանդիպեին փակդերների հետեւում եւ քննարկեին հարցերը։ Արթուր Վանեցյանը իհարկե առելի ինֆորմացիայի կրող է եւ նրա դեմ այդպես խոսալով այսպես այդքան էլ ցանկալի չեմ, անավանդ որ նա կարող է այլ ճանապարհով, զարդուղի ճանապարհով այսպես ինֆորմացիաներ դուրս տա, որը որ չի բխում մեր երկրի շահերից։ Տեսեք, ազգային անվտանգության ծառայողների մոտ կա այդպիսի նեղացածության, այսպես սինդրոմ ասեմ, տեսեք Սնոուդենի դեպքը հայտնի, Սնոուդենը նեղացած էր ամերիկյան իշխանություններից, դուրս եկավ փախավ երկրից եւ բավականին շատ ինֆորմացիա հաղորդեց տվեց աշխարհին, ամբողջ աշխարհին, այո։ Նույնպես որ ես կարծում եմ, որ Արթուր Վանեցյանի հետ չպետք է խոսել այդպես Նիկոլ Փաշինյանը, նաեւ Արթուր Վանեցյանը չպետք է իրավիճակը դժոխներ։ Դա ինչ է կարծում։ Ու եթե Սնոուդենի թեման շարունակենք, Սնոուդենը ամբողջ աշխարհին հայտնեց, որ ամերիկյան իշխանությունները խախտում են իրենց օրենսդրությունը։ Գախնալիս մրը։ Մի խոսք շատ տարօրինակ բան է, դա մի կոմից մեղադրում են, որ գախնիկներ այդպես, բայց մարդը եթե մոդենակ նետրալ է, ասես որ իշխանությունները խախտում են երկրի օրենքները։ Տեսանք։ Այս բանին կարծիքով ես համաձայն եմ, որ երկու կողմը սխալ են, որովհետև եթե Վանեցյանը դու գիտես օրենքի խախտում կա, դու պետք է պարտավորես հայտնել։ Եթե դու պատրաստ ես այդ խախտումների մասին ասել, ավելավ այնպես չասեմ, բայց նույն ժամանակ ճիշտ ասած այդ ասուլիսը երկու շատ մեծ իմ կողմից կիքս է վարչապետի կողմից, այդպեսի կոշտ հայտարարություն թե Վանեցյանի հանդեպ, կարելի նույն բանը ավելի մեղմ ասել, որ հարիր չի ազգային անվտանգության ծառայության պետին նախքան այդպեսի հայտարարություն ու գա, բայց այդ ձևակերպումները շատ վիրավորական էին եւ առաջին հետին ինձ նաեւ հարվածում է հենց վարչապետին եւ երկրորդը հայ-ռակելական եկեղեցու հետ կապված այդ հայտարարությունը որոշ գործիչների։ Հասկանում եք, ես հիմա այսպես անալոգիան մի քիչ կողմ գնամ։ Հիմա մարտի 1-ի դատավարությունն է գնում։
որոշ մարդկանց բացասիրան Պաշտոնյանին, Խաչատուրովին, Միքայել Հարությունյանին եւ այլոց մեղադրում են նրա մեջ, որ մեր իշխանության տեսակետից, հա, որ նրանք խախտելով օրենքը լսել են իրենց հրամանատարի հրամաններն են կատարել։ Եթե վարչապետ ասում է, որ դու իրավունք ունես որևէ հայտարարություն անես քո ղեկավարի հանդեպ, ու ստացվում է դու ուզում ես, որ քո քեզ ենթարկվող ուժայինները, չինովնիկները բոլորը, երբ որ ընտրություն լինի օրենքի եւ քո հրամանի առաջ, նո այդպեսի տպավորություններ է ստեղծում, նախընտրեն քո հրամանը, դա էլ է սխալ, ըստ ինձ։ Պրոսնա պետք է ասա, եթե մարդը բան ունի ասել, պարտավոր է ասել, կամ պետք է մեղմ, եթե պատրաստ ես ասել, սուս-փուս գնաս։ Ձեր կարծիքով ինչու այդքան կոշտ դիրքերից անդես եկավ Փաշինյանը, ինչը նրան ստիպեց, իդեպ մենք մի պահպա հիշենք, հա, թե ով էր Վանեցյանը Փաշինյանի օրոք, այսինքն թիվ 1 աստղը բարիս բոլոր առումներով, բոլոր ամենահաս գործիչը եւ ամենթամենը 1-2 ամիս առաջ նա արժանացավ նույն Փաշինյանի կողմից գեներալի կոչման։ Ինչու կոշտացրեց այսպես կտրուկ Փաշինյանը իր մտածումը։ Ըստ երևույթին Նիկոլ Փաշինյանը Արթուր Վանեցյանին մեղադրում է նախկին իշխանության հետ համագործակցելու, նրանց ինֆորմացիա տալու եւ որոշ աղմակարուց գործեր քննեցնելու համար։ Իր հայտնի Վանաձորյան ասուլիսի ժամանակ նման այսպես ակնարկներ արեց եւ դրանից հետո նաեւ նախ վարչապետի մամուլի խոսնակը Վլադիմիր Կարապետյան իր հայտարարությամբ էլի ասաց, որ այդպես ակնարկներ արեց, որ Արթուր Վանեցյանի տեքստը նախկին կոռուպցիոն համակարգի ներկայացուցիչներն են գրել։ Ես կարծում եմ, որ դա միայն կարող է լինել պատճառը, որովհետեւ տեսեք, Արթուր Վանեցյանը ժամանակին իր ամենամեծ ձախողումը ունեցավ հայտնի գաղտնալուսումների պատմության ժամանակ։ Հենց այդ ժամանակ Նիկոլ Փաշինյանը ըստ երևույթին պետք է հեռացներ դրան, բայց նա այդ ժամանակ չգնաց այդ քայլին, որովհետև ըստ երևույթին չափազանց մեծ վստահություն ուներ Արթուր Վանեցյանի նկատմամբ։ Իսկ հիմա կարծես թե մի բաժակ ջրում փոթորիկ եղավ, որևէ նախանշան չկար, որ Արթուր Վանեցյանը հեռացել է աշխատանքից, եւ ահա միանգամից Նիկոլ Փաշինյանը հայտնում է Վանաձորյան մամուլի ասուլիսի ժամանակ եւ հայտնում, որ Արթուր Վանեցյանը շուտով կազատի արդյունք։ Ինչու է կտրուկ այսքան Փաշինյանը, եթե վտանգ չտեսնես ինչ-որ մեկից։ Վտանգներ կան, իհարկե։ Ինչ վտանգ։ Ես նշեցի, ամենաբարձր բարկանիշ ունեցող, ամենակարող բարկանիշի հարցը չի, ես ենթադրում եմ, որ Նիկոլ Փաշինյանը Արթուր Վանեցյանին։ Գիտեք, եթե չեն պատասխանում, թող մեր այդպես մամուլի չեն գրում, այսպես ամուր չեր բարձրանում։ Ինչ էր կործանում Փաշինյանը եւ ինչ շահեց, երբ ճիշտակառակն արեց։ Առաջի անգամ ինքը, երբ որ այդ ասուլիսի ժամանակ ասացին, իրեն հարց տվեցին, որ Արթուր Վանեցյանը հրաժարականի տեքստը ներկայացրել եւ այսպիսի ձևակերպումներ է տվել, նա կտրուկ չպատասխանեց, ասաց ծանոթանան, պետք է ծանոթան։ Հետո նոր ինքը սրեց, թե ինչով էր պայմանավորված, մեկ-մեկ ինքը այսպես անհավասարը կշռի, հայտարարություններ անում է անմտարության, պետք է ասել։ Եվ չեմ կարծում դիտավորյալ ինքը գնաց այդ իրավիճակի սրման։ Միգուցե ուղղակի ինչ-որ ջղայնացած պայա էմոցիոնալ ազդեցության տակ այդպիսի կտրուկ հայտարարություններ արել, որը նորից եմ կրկնում, անընդունելի է։ Ես համաձայն եմ, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը այնտեղ ցույց է տվել բազմիցս, երբ որ նա այնտեղ մեծ ելույթ էր անում ամբողջի դեմ, կամ հալավակի ժամանակ, կամ ասորսին մի պա, ոնց ասեմ, շատ ռադիկալ է սկսում խոսալ, որը արդեն ունում է էմոցիա։ Դա ընդունելի է նանդիմադիր առաջնորդ, բայց վարչապետը մի քիչ ավելի զուսպ պետք է լինի, բայց ես մի բանով համաձայն չեմ, որ մեղադում էր կապի մեջ։ Նու տես նույն ձևի տեսան Կոսիպյանի հրաժարականը։ Աշխատակազմի ղեկավարը ասում է, վարչապետը դժգոհ է երկուսի աշխատանքից, գործի երկուսի աշխատանքից, եւ ինչ ենք տեսնում, այդ Վանեցյանի սկանդալստու Միկել Օսիպյանին առաջարկում են գլխավոր խորհրդատու։ Դե հիմա Վանեցյանին էլ առաջարկել, հասկանա բոլերի, բոլերի մոտ։ Ես պարտուզերա այն մարդը չի ուզել։ Իմ մոտ լրիվ սերսասկենտ անալոգիա է, հիշում եք, դա այդպես բնավորություն է, մաթում գործստանել վատ աշխատանք է, մետո նշանակել իրան խորհրդատու։ Հիմա նույնը, եթե նետվալ մոտ գնանք, տպավորություն է ստեղծվում, որ վարչապետը որևէ կերպ ուզում է, որ գոնե Օսիպյանը չգնա Վանեցյանի ճանապարհով, բայց դա էլ է սխալ։ Եթե նա վատ է աշխատում, դու ընդունի, ասա մաթը վատ աշխատեց, մենք հանեցինք։ Եթե կա կապեր նախկին իշխանությունների, ցուցադրի, ասա այսպիսի բանի համար մենք հանեցինք։ Բայց երկուսին նույն պատճառով հանում ես մեկի խոթատուց նշանակում, նա լրում է, չի ասում էլ ինչ պատճառով նրան գործից հանեցին, մյուս այսպիսի հայտարարությունները տարօրինական դեր անհասկանալի։ Այս թեման երկար կարող ենք քննարկել, բայց վարչապետը էլի ուշագրավ հայտարարություններ է արել, արդեն կապված կոռուպցիա, կոռուպցիայի դեմ պայքարի հետ, հա, ուղղակի մեջբերում եմ։ Նստած է Մանվելը, նստած է Քոչարյանը, նստած է Գագիկ Խաչատրյանը, բայց դա սա դեռ բավարար չէ, սա
այն արդյունքը չէ, ինչը սպասելի է, նախկին ռեժիմի թալանած եւ այլն եւ այլն, պետք է շարունակել եւ անողոք դաժան պայքարը մեր իշխանությունների մենք գնալու ենք մինչեւ վերջ եւ վերջին կոպեկը վերադարձվելու է ուրեմն գողացված պետական բյուջեի։ Սա ինչա ենթադրում։ Սա մի քիչ ուրիշ մի բան է, ասում եմ, այդ 98 թվի ստատուս կվոն։ Ինձ էլ շատ հետաքրքրի, իսկ ինչու 98 թիվը։ Ինչու 92-ի ստատուս կվոն չի վերադառնանք։ Թե 92-ին մարդիկ կան, որոնք հիմա իշխանության հետ մոտիկ են։ Ընդհանրապես ինչի մասին է խոսում։ Տղայի հացանիքին վաճառքը դերում է, ինչ է ենթադրում իր խոսքերի հաջորդականությունը, ինչ քաղաքականություն սպասել։ Այս վերջին զարգացումը բացի այդ հայտարարությունից ամերիկյան նա նաև մի քանի օր առաջ Արտոլանեցյան հեռաստանից հետո մի Facebook-յան գրառում կատարեց, որ ազգային անվտանգության ծառայությունում օգտվելով այս խառնաշփոթ իրավիճակից որոշել են քննեցնել գործերը, մոտավորապես մի այսպիսի բառացիորեն տեքստը չեմ կոռուպցիոն գործեր դրա։ Այո, կոռուպցիոն, բայց բոլոր այսպես գումարները պետք է հետ վերադարձվեն միջև վերջին կոպեկը, նա իմ այսպիսի գրառում էր կատարել։ Եվ ես նորից եմ գալիս եմ այն մտքին, որ Արթուր Վանեցյանի գործունեությունից վարչապետը խիստ դժգոհ էր, մասնավորապես մի շարք կոռուպցիոն այսպես գործերի քննության առումով։ Եվ բաց այդ մենք տեսանք նրան հեռացնելուց հաջորդ օրը, անմիջապես հաջորդ օրը քրեական գործ արուցվեց մուտի կոնցերնի նախագահ Սեդրա Կարոստամյանի նկատմամբ հյուսիսարաֆի գործով այսպես փողերի լվացման հարցում եւ կարծում եմ մոտ ապագայում նորից կնեմ հնչեղ ձերբակալություններ։ Ես վստահ եմ, որ դատախազի մասին են խոսում։ Դա կոռուպցիոն հարցը չէ, դա մարտի 1-ի հարցով, նաեւ քրեակատողական ծառայությամբ պետ ձերբակալվեց։ Այո, ես համադրելով մի շարք հայտարարություններ իշխանական թևից եկող եւ նաեւ վարչապետի կողմից արված, գալիս եմ այն եզրակացության, որ Արթուր Վանեցյանին աշխատանքից հեռացնելու երկու հիմնական պատճառ կա. վարչապետը նրան մեղադրում է նախկին իշխանությունների հետ համագործակցելու մեջ, ինֆորմացիա դուրս տալու մեջ եւ մի շարք այլ քրեական գործերով, այսպես գործերը քննեցնելու եւ ընթացք չտալու մեջ։ Ուչիչների հետ համատասխանությունը ինչպես կբացատրեք այդ։ Ну, элемент, мы вообще эмоционал, ինչ-որ չարակում էմոցիոնալ, սա կոնկրետ պատմություն է, որը տեղի ունեցել ոչ թե 14-րդ դարձավտիները փառաճապետը։ Այլ պետական հեղաշրջման փորձ է կանխվել, եթե անալոգ ենք անցկացնում, այսինքն Մանեցյանի երացում նման մի բան է տեղի ունեցել։ Ուչիչներին ժողովը կանացեց, եթե հիշում եք։ Ժողովը մի անգամ արդեն հայշանեն օժանդակել է։ Դամը էս բաղադրում տեսանք, որ իշխանությունը հեռացրեց։ Ես ինքս չեմ հավատում, որ պատասխանը որևէ ռազմական հեղաշրջում, պուչ եւ այլն։ Որտեւ Աջմյան Հայաստանը դա 90-ականների Հայաստանը չէ, եւ Վազգեն Սարգսյանը, Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչյանը ուժայինները կարող են գային նախագահի մոտ եւ պարտադեն նրա հրաժարականը։ Եվ նրանց հետո մարդիկ կային, որոնք պատասխան ուժի զենքի օգնությամբ կատարեն այդ իրենց ղեկավարները դամաններ։ Հիմիկվա Հայաստանում Փարք Աստծո բանակը, ԱԾ-ն, ոստիկանությունը ես չեմ կարծում, որ բաց այդ կետան այդպեսի քայլի, որ կլինեն զինվորներ, նույնիսկ ցած խավի սպաներ, որոնք կկատարեն այդպեսի դրաման։ Ես ինքս չեմ կարող, չեմ հավատում դա։ Ոչ էլ կա երկրապանի նման, հասկանում եք, երկրապան այն 90-ականների երկրապան, աշխման երկրապան միշտ տարբեր են, էլի 90-ականների երկրապանը դա լուրջ ուժ էր երկրում, թե ռազմական, թե քաղաքական։ Երկգործող երկրապայ գործող ղեկավարը ի դեպ իր ասեմ ուղակի թե անուղակի աջակցություն այդպես Վանեցյանին ըստ ինձ թվում է բով շատ ուժայինն դուրս եկավ այդպիսի համեմատությունը ուսադիրների եւ այս դամը ասում որ վարչապետը կարող էր նույն միտ կավելի ավելի մեռ եւ Փաշինյանի աչք թեմներ այսինքն այս ինչով բացատրել սա ինչ խմորման խնդիրներ որ կան մենք վաղուց են տեսնում որ այդ խնդիրները կան կուսակցությունում Սասուն Միքայելյանի հետ, սկսած Կոտայի Աբոյանի ընտրություններից, միջև այդ, դա մեր դա գաղտնիք չէ, որ լարվածություն կա ինձ թվում է։ Ամեն ինչ է կատարվում իշխանության թևում։ Այդ միայն Սասուն Միքայելյանի գործոնը չէ, Վանեցյան, ուժային կառույցներ, ելի մամուլին չեմ ուզում անդրադառնալ, բայց բոլորը ամեն դեպքում առավոտյան մամուլի դայջը այդ բաներն են կա։ Մամուլից են իրազեկվում հայաստանյան իրադարձություններին։ Խոսվում է նաև այդ ՍԴ-ի կամ Ռայթ Թոմասյանի դեմ արշավի կամ ավելի իրավական ձևակերպումն ասենք լեզուրությունների դատարացման գործընթացի ոչ միանշանակ ու լիարժեք աջակցության իմ քայլում
համաձայն եք, համաձայն չեք, սա ինչի վկայություն է, հնարավոր ճակերի ավելի ընդլայնման, արդեն իսկ կլանների ակնհայտ երևացում, ինչի մասին է խոսում սա։ Ես երկու ուժայինների, Արթուր Վանեցյանի և Օսիպյանի հեռացնելը աշխատանքից կտարանջատեմ միմյանցից, ես կարծում եմ տարբեր հիմքերով են հեռացվել։ Օսիպյանի դեպքում իմ կարծիքով հեռացվել այն պատճառով, որ ոստիկանությունը թույլ էր, ընդհանրապես շատ էին բողոքները ոստիկանության աշխատանքի վերաբերյալ, բայց ընդհանուր առմամբ ինքը Օսիպյանին, վարչապետ Օսիպյանին վստահում էր և պատահական չէր հենց դրանով էր պայմանված, որ նա ամբողջովին չհրաժարվեց Օսիպյանի ծառայություններից և տարավ իր գլխավոր խորհրդական։ Արթուր Վանեցյանի դեպքում լրիվ այլ պատմություն է, որի մասին քիչ առաջ խոսացի։ Սասուն Միքայելյանի դեպքում համաձայն չէ, որ Սասուն Միքայելյանը եղել է Նիկոլ Փաշինյանի աջ ձեռքը, ավելին ասեմ Սասուն Միքայելյանը այն եզակի մարդկանցից մեկ է, որ կարողացել է Նիկոլ Փաշինյանին շատ հարցերում դեմ դուրս գալ կամ նրա երեսին ասել այնպիսի բաներ, որոնք շատերը կվախենային, այսինքն շատ հարցերում կարողացել է հակադրվել, ի պատիվ իրեն ունեցել է սեփական կարծիք և այդ սեփական կարծիքը բազմիցս բարձրաձայնել է։ Սա միշտ է եղել, սկսած այն պահից, երբ որ ձևավորվել է քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Ինչ վերաբերում է սահմանադրական դատարանի մասով, ապա այստեղ ես դեռևս չեմ լսել որևէ իշխանական պատգամավորի հայտարարություն, որ չի կիսում այդ գործընթացի մասին իշխանական տեսակետը։ Բոլորը կարծես թե միաձայն ընդունում են, որ և համաձայն են, որ պետք է Հրայր Թոմասյանը հեռացվի իր պաշտոնից։ Ես մի բան ասեմ, էլի, այն ոխնդիրը լինելու է իշխող կուսակցությունում և հիմքալում, դա ակնհայտ է, որովհետև այնպիսի տարբեր ուժերին հայացքների մարդիկ են հավաքվել մի տեղ, ժամանակին հանրապետականում է նույն խնդիրը, չէ՞, տարբեր թևերի բաժանումը ստեղել, նույն կարևոր հարցեր են, որ նայում եք, ես չեմ ասում քաղաքական համաձայն, որ սահմանական դատարանում ընդհանուր կարծիք, բայց նույն նայում եք Ստամբուլյան կոնվենցիա լիքը հարցեր կան, որ լրիվ հակառակ հայացքների տեր մարդիկ են, ավանդական հայացքների, ավելի լիբերալ, ես չեմ ուզում ասեմ, որնա ճիշտ, որնա սխալ, բայց դրա մեջ ված բան կա, դրա մեջ դա նորմալ չէ։ Չէ, նորմալ է, բայց դա ակնհայտ, որ բերելու է, եթե այդպես լուրջ հարց է, բերելու են այնտեղ, որ թևերը տարբեր կարծիքներ են հայտնել ու տարբեր կարող ներքին կոնֆլիկտներ լինել իրար մեջ։ Ինչ կապ ունի իրական ժողովարությունը, հայք, որովհետև մենք տեսել ենք պրոլետարիատի միա, հասկանում եմ, բայց նայ, միա գույն, սա այնպեսի հարց, որ կարելի միշտ բանավիճել, որովհետև նույն, եթե նույն Եվրոպան եկանք որպես դեմոկրատիայի օրինակ, այնտեղ էլ է, չէ՞, նույն դիսկուսիան միշտ գնում է, թե քաղաքական ուժի մեջ տաբեր հայացնել, էլի, չէ՞, Բրիտանիայի միջակայքում։ Հասկանում եմ, պետք է լինի կուսակցական կարգապահություն, թե այդ ձերածած ամենը իրավունքի կարծիքը, դա ասես թե այդ դիսկուսիայի հարցը միշտ կա, բայց Վանեցյանի հարցը ես միատ ուրիշ բան կուզենայի ավել ասել, նայեք, ես չգիտեմ, ասեմ ասեմ թե չէ, բայց ուրիշ ԶԼՄ-ն ասել եմ, մենք գնում ենք Ուկրաինայի ճանապարհով, ինչով, այնտեղ էր կոռուպցիայի պայքար։ Ու ես միշտ նշում եմ, որ երբ որ մարդիկ մտածում են, որ հեշտ կլինի այդ միլիոնները հետ բերել, ես ասում եմ, նայեք, եթե ուկրաինական իշխանություն ունենալով արևմուտքի լիակատար աջակցություն բոլոր հարցերում չկարացան դա անել, որ դա շատ բարդ գործընթաց է յուրիդիսկի ամեն ինչով, էլի, ես կասկածում եմ, որ հայկական իշխանություններին, որոնք չունեն այդպես արևմուտքի ուժանդակություն, կհաջողվի այդ միլիոնները ամենը հետ բերել։ Ու ես կարող եմ ենթադրել, հրել եմ ասում, սա իմ սուբյեկտիվ կարծիքն է, որ նու ասացին ինչով էր դժգով վարչապետը, որ նա երևի ուժային կարուսենց և հատկապես ահացեից պարտադում է, որ որևէ ուրիշ կերպով այդ խնդիրը լուծեին։ Հիմա հարցը, ով համաձայն կլինի այդ հրամանները կատարել, թե չկատարել, որտեվ հաճախ դա օրենքի, կարելի ասել, եզին է գտնվել, էլի, հրաման կատարելը, մարդկանց ստիպել, նույն Մավել Գրիգորյանի դեպքը նայենք, էլի, իհարկե նա մեղավոր պետք է պատժի շատ արարքների համար, բայց եթե մենք նայենք այս գործընթացը, իմոտ հարց է բանում, ինչու է հիվանդ մարդը, որ բոլոր ուրիշ երկրում արդեն ազատ կլիներ, կսպասեր դատարանին ազատության մեջ, նստած է, եւ իր ձերբակալված մյուս մարդը, բանում, ոնց էր, Էջմիածնի հետ, Ապոլինի Զենքյանը, նա արդեն ազատ է, ու սպասում է դատին ազատության մեջ։ Այսինքն երկակի ստանդարտներ է գործում։ Հասկանում եմ, Սասնա ծառերը լուրջ հանցագործության մեջ մեղադրողներ սպասում են, ամբոլորը սպասում են ազատության մեջ, միայն Մանվել Գրիգորյանը պետք է սպասի ազատության մեջ իր դատական մարմանը այդպիսի հիվանդություններ ունենալով։ Դա մեր հարց չէ։ Հասկանում ենք, արդեն տեսնում ենք, որ մարդը պատրաստվում է իր ունեցվածքը վերադարձնել միայն ազատության։ Իսկ հիվանդության գործոնը դրանք մի կողմ նույն այսպես անալոգի չեն կարող անցկացնել Քոչարյանի գործի առումով։ Դա այլ հարցություն է։ Քոչյանը կարելի է, բայց եթե գոնե Քոչյանը մենք հասկանում ենք, որ շատ բարդ քաղաքական խնդիր է, որ սա արդեն բաղուց դատական գործընթաց է, քաղաքական գործընթաց է,
ու հաղթանակական պատվությունը Փաշին, այս դատը, եթե չկանան Քոչանին նստացնել, դա մեծ մեծ հավաստին իշխանություն է, գոնե հասկանում ես իմաստը, դա շատ կարևոր է։ Բայց եթե նայում ես Մանուել Գրիգորյանի հացը, ու այն ինչ որյան մեղադրում են, ու ինչի համար նստած ես ամեն ինչ, դա միշտ օրինակ է։ Մամդ իվան։ Այո, Մանուել Գրիգորյանի պահով իհարկե խնդիրներ կա եւ այո, ցավոք սրտի, Հայաստանը դեռևս մաքուր ժողովրդավարական պետություն չէ եւ կան գործընթացներ, որոնք հասարակությունը իրավական տեսանկյունից դեռևս չի։ Մի բանի մասին էլ հաղորդման վերջաբանում կուզենայի ամեն դեպքում մենք անդրադառնանք, չնայած գուցե վաղ է, գուցե ճիշտ չէ, բայց այդուամենայնիվ խոսվում է, հա, մի ցավալի իրադարձության մասին, նախկին ոստիկանապետի Հայկ Հարությունյանի ինքնասպանության մասին է խոսքը։ Համընկնումները, զուգադիպությունները շատ-շատ են։ Ինչից հետո տեղ ունեցավ այն։ Էլի չեմ ուզում մամուլին անդրադառնալ, բայց այլ տարբերակ, այլ աղբյուր չկա։ Վերլուծական եւ, չգիտեմ, ինչ որ կերպ անալիզ անել այն ինչ տեղի է ունենում։ Սա ինչով պայմանավոր է։ Բացառապես Մարտի 1-յան զարգացումների հետ, ստեղծվածներ քաղաքական իրավիճակի հետ, Քոչարյանի գործի հետ, երկու ակնհայտ բևեռներ կան, հա, ինքնասպանությունից հետո դիրքորոշում հայտնող։ Քոչարյանականներն նշում են, որ մենք Հայկ Հարությունյանը կարող է լինել այն մարդը, ով լույս կսպրեր իր օգուտ ի շահ Քոչարյանի, լինելով առանցքային կերպար, ներքին գործերի նախարար, եւ հակառակը, մյուս կողմը, մեղադրող կողմը նշում է, որ հենց Հայկ Հարությունյանը կարող էր վկան լինել այն հանցագործությունների, այսինքն ցուցմունք տվողը, ինչ տեղի ունեցել Մարտի 1-ին։ Համեցեք։ Դե սովորաբար նման, այսպես աղմկոտ սպանություններից կամ ինքնասպանություններից հետո ցանկացած քաղաքական ուժ փորձում է իր դշայելի տեսանկյունից մեկնաբանել։ Եվ նաև բնականաբար տարբեր կերպ են տարբեր մարդիկ մեկնաբանում։ Ես կարծում եմ ամեն դեպքում իշխանության ձեռնտու չէր Հայկ Հարությունյանի սպանությունը, եթե նույնիսկ սպանություն է եղել, այլ ոչ ինքնասպանություն, ապա դրա շահառուն հաստատապես իշխանությունը չէր, որովհետև իշխանության ձեռը տալի, որպեսզի Հայկ Հարությունյանը գար եւ արձակնվեր դատարանում։ Ավելին ասեմ, եթե չեմ սխալվում, միջև իշխանափոխությունը Հայկ Հարությունյանը նույնիսկ չի արձակվել, ցուցմունք տվել է միակ անգամ այսօր էր հաջորդ արձականը։ Այո, բայց դրանից հետո նոր նրան սկսել են ավելի հաճախակի կանչել հատուկ քնչական ծառայություն, արդեն մի քանի անգամ նա գնացել է, եւ ես ամեն դեպքում հակված եմ, որ ինքնասպանություն է եղել, չնայած սա իմ ներքին համոզմունքն է, որովե հաստես առումով ես չունեմ հարցազրույցում արմեն ինչու հանկարծ ինձ հասած տեղեկություններով մամուլում նաև այդ մասին կային գրառումներ։ Վերջին ժամանակներս Հայկ Հարությունյանը, այսպես, ալկոհոլին էր իրեն տվել, խմում էր եւ նաեւ կարծեմ անձնական կյանքում որոշակի դժբախտություններ ունեցել, ինչ որ բաժանվել է կարծեմ, թե միգուցե սրանք էին պատճառը, բայց ելի եմ ասում, որով այդ տարբերակ չպետք է, այս բացառի իշխանությունները պետք է շատ լուրջ, այսպես, հետաքննություն անեն եւ այնպիսի նաև հասարակության մոտ կասկածներ չպետք է այս հարցով մնան։ Դե խոսվես նաև անվտանգությունն ապահովելու մյուս վկաների։ Սա ճիշտ է, այո, բոլոր այդ առանցքային վկայական վկաների անվտանգությունը պետք է իշխանությունը, պետությունը ապահովի։ Իմ կարծիքով ես ունեմ կարծում, դա ինքնասպանություն է, հացը մատը ստրեսի մեջ է, այո։ Բոլորս էլ հասկանալ է, որովհետև եթե նայում ենք մեծ մասը վկաների, չի բացակայում, որ շուտով նաև լինեն մեղադրյալի կարգավիճակում, խոսքը գնում դատախազի մասին նախքին, մամուլում, երբ ոնց ասում, մամուլում գրում է։ Ստեմկիչուն շատ ես համաձայն չեմ, որտով շատ է հնչում, որ Քոչյանի կողմն է շահագրված, ես չեմ կարծում, որ իշխան գիտեն ցուցմունքներն նա հակառակը Քոչյանին կողմ է ցուցմունք տվել, բայց ելեմ ասում, հասկանալի որ ստրեսը, երևի հիմա պարզավ մի բոլոր երկներում մեղադրյալ կողմը ճնշում է գործադրում վկաների վրա, որևէ, չէ՞, որ ճիշտը ասեմ, օրենքի սահմանում, թե օրենքի սահմանից դուրս է, չգինեմ, բայց հասկանել եմ, որ մատը իմ կարծիքով ստրեսի տակ է եղել, նշել են, բոլորն էլ ընդունում, որ նա վերջերս շատ էր խմում։ Ну, դա մա չեմ ուզնա, իսկ ես ուզում եմ մի ժամանակ գամ մեր Հայաստանում, որ երբ որ քնչական կոմիտեն կամ ոստիկանության կամ դատախազն որևէ ինֆորմացիա տան, այսպիսի գոնը կասկած չլինել, այսպիսի քննարկումներ չսկսեն, սպանեցին, թե ինքնասպանություն դեղա։ Բոլորս մարդ են, ու հասկանալ է, էլի այս դեպքեր ոչ առաջին են, ոչ ցավոք, ոչ վերջին են, լինելու են, միշտ էլ լինելու է ցավոք սա։ Քաղաքագետները շատ բարի, վերջին թեման չեմ կարող նորից չանդրադառնալ Վանեցյանին, որովհետև Վանեցյանը
այսօր ամենակննարկվող ներքաղաքական դաշտում, հա, գործիչներից է, չնայած լռում է այդ մասին, չի ասել դեռևս քաղաքական գործնություն սկսելու մասին, բայց այդ ամենայնիվ մարդիկ, քաղաքագետները փորձագիտական դաշտը նշում են որպես նաև իրական այլընտրանքը Փաշինյանին եւ որպես քաղաքական մրցակից կարող է լինել Բևեռի շուրջը համախմբելով, կոնսոլիդացնելով նոր քաղաքական միավորներ, ձեր կարծիքը։ Կարծում եմ նման բնդումները անհիմն են, Արթուր Վանեցյանի քաղաքական կուսակցություն, որը քաղաքական ուժն ան չի սատարում։ Միգուցե նա հետագայում մտնի քաղաքականության մեջ եւ հաշվի առնելով նրա ունեցած ինֆորմացիան, նա այսպես պահանջված լինի, պահանջարկ ունենա շատ կուսակցություններում, բայց որ ինքը սկսի քաղաքական պայքար դառնալ հակաիշխանական կոնսոլիդացիայի լիդերը, սա անտրամաբանական եմ համարում եւ չեմ կարծում, թե Արթուր Վանեցյանը այդքան միամիտ է, նա շատ լավ տիրապետում է իրավիճակին։ Միգուցե որևէ կուսակցության մեջ նա առածքային դեր սկսի ստանձնել, բայց որ ինքը դառնա քաղաքական գործիչ, իր հետևից տանի կոնսոլիդացնի ամբողջ ընդդիմադիր դաշտը, սա անտրամաբանական եմ համարում։ Ես չեմ բացառում, որ նաեւ հիշենք Զելենսկի օրինակը, ուներ կուսակցություն չուներ, ով էր բայց քաղաքական դեմք էր, բայց Արթուր Վանեցյանը հասկանում, բայց մեկ էլ sense-ը մատ օրինակ սարկեցին իրան քաղաքական դեմք։ Հասկանում, բայց մեկ էլ նայեք Հայաստանը, չէ՞, Հայաստանը միշտ ուժայինները ավելի քշեր են ունեցել, որտեղ պատերազմով երկիր ենք։ Դա մամ ասում, սա հետաքրքիր է, որ ես չեմ բացառում, որ նա դառնա այդ բևերը։ Ու չէ՞ սա հավես շատ ֆիգուրն ասում, մենք նայեք, եթե նախկիններ դուս գան իշխանության դեմ, միշտ խնդիր ունի թե՞ չէ Վանեցյանը, ներուժ ունի թե՞ չէ։ Բոլոր առումներով, եւ ֆինանսական, եւ հերինակության եւ ասենք ասեմ մի քիչ ուզեմ ասեմ, թե հացն անում է ներուժ կունենան այն ուժերը, ովքեր կանգնելու նրա հետևում։ Որտեղ ինքը լինի, իմ կարծիքով եթե նույնիսկ գնան, նա լինելու է վիվիսկան, ոչ թե Զելենսկին էլ որոշ ուժերի համար վիվիսկա, որոնք ռևանշի հասան Ուկրաինայում, իդա բացայտը որոշ օլիգարխն, որոնք հաղթեցին մյուս օլիգարխ գործընկերոջը, որը դառնում էր նա։ Այսինքն կներեք, Փաշինյանը այլընտրանք առայժմ որպես ընդդիմություն չէ, նայեք, ուժ մամաս, եթե լուսավորի հասցեին էլ քննադատություն հնչեց, հատկապես վերջին օրերին։ Եթե այլընտրանքը լինեն նախկինը, Փաշինյանը շատ լավ կնի, որ դա լինի Վանեցյանը, դա ավելի լուրջ խնդիր կլինի Փաշինյանի համար։ Դու չես կարող նրան անցյալի մեջ մեղադրել, որովհետև նույն մարդուն դու նշանակել ես ԱԾ-ի պետ, որ մեկ տարի ավել նա ելել քոացի պետը։ Կստացվի, եթե դու այդ մարդուն նշանակել ես, ու դու տոնուսան մեղադրում ես, որ նա նախնեին մա վատն է եղել։ Հասկանում եք, լիքը խնդիրներ լինելու նոր իշխանության համար, եթե այդպիսի մարդ գա, կամ նոր մարդ գա, որին դու չես կարող մեղադրել անցյալի անցագործների խախտումների համար։ Ուստի արդեն հաց է, իսկ կարող են նույնիսկ նախկինները կանգնել այդ մարդու մեջքին, նա լինի այդ դիվեսկան։ Այո, հնարավոր է նման այդ բևեռների միացում կամ նման բևեռների աճակցություն։ Գիտեք ինչ, նախկին բևեռներ կան, կարող են թվարկել, հող ունեն ամաչնա, մեկ ինչ ունեն։ Եվ տարբեր մեդիա օլիգարխների տեսքով, եւ Ռոբերտ Քոչյանի համախորների տեսքով, եւ արտաքին ինչու՞ չէ նաեւ, համեցեք։ Հնարավոր է նրան ներշնչեն, ասեն, գիտես ինչ, դու կարող ես դառնալ մեր վարչապետը, մեր այսպես միավորված համախմբված ընդդիմության միասնական թեկնածուն։ Բայց ցաներ միամիտ քաղաքական ամբիցիաներին։ Գիտեք ինչ, քաղաքականության մեջ երբեմն գալիս է իրավիճակ, երբ դու ջես բավարարում ձերբերվածով եւ ավելին ես ձգտում։ Ժամանակին նույն այդ նույն հողի վրա Լևոն Տեր-Պետրոսյանը Գարիկ Ծառուկյանին համոզել էր, որ նա կարող է դառնալ հայկական նոր Իվանիշվիլի եւ ինչու ոչ հաղթել Սերժ Սարգսյանին եւ դառնալ Հայաստանի նախագահ, եւ մենք տեսանք, որ այդ տեխնոլոգիան որոշ չափով պտուղ տվեց։ Գարիկ Ծառուկյանը ակնհայտորեն, բացահայտորեն դուրս եկավ Սերժ Սարգսյանի իշխանությանը, իհարկե դա չհաջողեց, բայց դա մեկ այլ պատմություն է, բայց բացահայտորեն Լևոն Տեր-Պետրոսյանը անընդհատ այդ գիծն էր տանում, ինչու Գագիկ Ծառուկյանը չի կարող դառնալ հայկական Իվանիշվիլի։ Հիմա մի գուցե մեր նախկին իշխանության ներկայացնելը պարոն Վանեցյանը նույնպես այդպեսի ինչու նա չի կարող դառնալ Պուտին։ Ինչպեսի, այո, ինչու նա ցիները ամտանգության մարմիններից եկել։ Մի գուցե նրան ներշնչել են կամ համոզել են, որ այո, դու կարող ես դառնալ մեր միասնական տեխնացուն եւ վարչապետ, բայց ես էլի հակված եմ, էլի եմ գալիս այն մտքին, որ Արթուր Վանեցյան նման պոտենցիալ չունի, նա այսպես դասական քաղաքական գործիչ չէ, ուղղակի պահի ազդեցության տակ, այո, լինելով Նիկոլ Փաշինյանի իշխանության առանցքային դեպքերից մեկը, մեծ հեղինակություն ձեռք բերեց, բայց դա իր անձնական ռեյտինգը չի, իր առանձնական վարկանիշը չի, որը որ ինքը տարիների ընթացքում ձեռք է բերել։ Դա ձեռք բերողի ժամանակավոր վարկանիշ է, որը որ ամեն պահի կարող է կորել։ Եվ ես վստահ եմ,
Եթե Արթուր Վանեզյանը մոտակա ժամանակներից ցանկանա քաղաքականությամբ զբաղվել, ապա նրան նկատմամբ շատ լուրջ արշավ է տարվելու եւ դա կտա իր արդյունքները։ Եվ ես նկատում եմ, որ վերջին օրերին նաեւ սոցիալական ցանցերում շատ լուրջ այսպես վարկաբեկիչ ակցիաներ են տեղի ունենում եւ հասարակության մի մասը արդեն իսկ Արթուր Վանեզյանին հերոս չի համարում, այլ համարում է մարդ, որը դավաճանել է Նիկոլ Փաշինյանին։ Բայց լիքը մատակը, որոնք դեմ են Նիկոլ Փաշանին եւ պատրաստ կլինեն համախմբել մի մարդու շուրջ, որը գոնե, ասենց ասեմ, չի կիսում անցյալի բանը։ Նամաստե, հասկանում եք, մեր ժողովուրդը ոչ միայն հայ ժողովուրդը, ընդհանրապես ժողովուրդը բոլոր երկրներում շատ չես կարող պրոգնոզ անել, ոնց դրամատուրգիան կփոխվի։ 98-ի դրամատուրգիան Լևոն Տեր-Պետրոսյան եւ 2008-ի դա ամենավառ ապացույցն է Հայաստանում։ Ով կպատկերացնի, որ 98-ից հետո երբ Լևոնը գնաց, 2008-ին մատիկ դուս գան ու պատասխան մեռնել Լևոն Տեր-Պետրոսյանի համար փողոցում։ Այդ ամենայնիվ դեր աշունը շարունակվում է հոկտեմբերի 1-ին եւս մի ստուգատես ունենք ավելի մեծ գեոպոլիտիկ, ավելի կարկառուն ներկայացուցչությամբ իդեմս պարոն Պուտինի կներկայանա ամենն դեպս պաշտոնապես ասել են եւ ներքաղաքական այսպես շրջափուլը կմտնի նոր հանգրվան իր նոր խմորումներով ու զարգացումներով։ Պարոնեք, շնորհակալություն։ Շնորհակալ։ Հարգելի հեռուստատեսի տողներ, ես հիշեցնեմ, մենք 24 TV-ի ուղիղ եթերում էինք ներքաղաքական հարցերի շուրջ զրուցում էի քաղաքագետներ Հայկ Խալացյանի եւ Արմեն Վարդանյանի հետ։ Շնորհակալություն ուշադրության համար։